Имаш хатаказмич, рангелем, патрастен, сторагельбан, хай я апухакан даш на тутюна, я в царукан даши в камеркасну, на харамели наш хатаксица за Վարչապետ Փաշինյանը ստորագրել է ԲՀԿ-ական և ՀՅԴ-ական նախարարներին աշխատանքից ազատելու հրամանը։ Աշխատանքից ազատելու որոշումը չի շրջանցի նաև ԲՀԿ-ական և ՀՅԴ-ական մարզպետներին։ Դաշնակցությունը և ծառուկյան դաշինքը ներկայացնող մարզպետները աշխատանքից կազատվեն կանավորությամբ։ Լոռու մարզնով է այս պահին ղեկավարում հարցին ԲՀԿ-ական մարզպետը պատասխանել չցանկացավ։ Հրանտ Մարգարյանի բացասական պատասխանը և հանդիպումը լրագրողների հետ չկանալու մասով փոխանցում են լրատվության բաժնից և գլխավոր քարտուղարի կողմից։ Մարզպետը իր աշխատասենյակում ամենք բնականում հունով աշխատում ենք, մարզպետը շարունակում է։ Սարգսյանը հավելում է նաև, որ սպասում են կառավարության առաջիկա նիստին։ Ներկայությամբ Լոռու մարզպետը աշխատում է բնականում հունով, մարզպետանը աշխատում է բնականում հունով, մենք իսկ որևէ խնդիր մեր աշխատանքների խաթարման հետ կապված կամ երեկվա քաղաքական հայտարարություններից հետո մեր աշխատանքների հետ կապված որևէ խնդիր չունի։ Վաղը կառավարությունը կարող է նշանակել նոր մարզպետ և կարող է մարզպետի տեղակալը ժամանակավորապես կատարել մարզպետի պարտականությունը։ Մարզպետի աշխատակազմը ըստ օրենքի կարող է ունենալ քաղաքական պատկանելիություն, իսկ քաղաքացիական աշխատողները ոչ։ Օրենքի կետը մեջբերում է Սարգսյանը ու հարցին, թե այսօր շենքում քանի ԲՀԿ-ական և ՀՅԴ-ական աշխատակից կա, դժվարանում է պատասխանել։ Հիմա ճիշտն ասած, ես ձեր հարցին այս պահին չեմ կարող պատասխանել, կարող եմ պատասխանել միայն, որ մարզպետը ներկայացնում է Բարգավաճ Հայաստան կուսակցությունը և մենք ունենք երկու տեղակալ, որոնք ներկայացնում են քաղաքացիական պայմանագիր ուսակցությունը, մյուսների դեպքում ես ինֆորմացիա չունեմ։ Ինչ վերաբերում է Մարզպետանի գլխավոր քարտուղարի պաշտոնին, որը Սարգսյանը զբաղեցնում է այս տարվա հուլիսից, իրավունք չունի քաղաքական գործունեություն ծավալել։ Ավելին, արդեն 4 ամիս է Սարգսյանը չի անդամակցում Հայաստանի Հանրապետական կուսակցությանը և վստահեցնում է, որ քաղաքական պահանջներին չի միջամտում։ Նախորդի քաղաքացիների պահանջն էլ լսել է իր աշխատասենյակում։ Այս սենյակում որևէ քաղաքական թեմա չի կարող քննարկվել։ Մարզպետանի գլխավոր քարտուղար կրկնում եմ, ես իրավունք չունեմ որևէ քաղաքական խնդիրներով զբաղվելու, իսկ թե ինչքանով են անհաղորդ կամ հաղորդ, թույլ տվեք չպատասխանել, որ դա իմ անձնական խնդիրն է։ Գլխավոր քարտուղարը նշել է նաև, որ իր հետագա աշխատանքի հարցում անկախ քաղաքական փոփոխություններից չի պատրաստվում աշխատանքից դուրս գրման դիմում գրել։ Քաղաքացիական ծառայության մասին օրենքով գլխավոր քարտուղարին աշխատանքից ազատում է Հայաստանի Հանրապետության վարչապետը։ Ես պատրաստ եմ աշխատելու, հիմա թե նոր եկող իշխանությունները ինչպես կգտնեն, համենայն դեպս ես վստահ եմ, որ մենք ապրում ենք օրենքի երկրում և օրենքով բոլոր քաղաքացիական ծառայողները պաշտպանված են, օրինակ քաղաքական պաշտոնները հստակ օրենքում նշված է, կարող են փոխվել քաղաքական իրավիճակի փոփոխության դեպքում։ Քաղ ծառայողները, քաղաքացիական ծառայողները, այդ թվում նաև ես, կարող ենք մեր դիմումի համաձայն ազատվել աշխատանքից կամ մենք ունենք գնահատման չափանիշներ։ Եթե մեր վերադասը կգտնի, որ մեր աշխատանքը գնահատականով ցածր, հետևաբար եթե իմ աշխատանքը կլինի անարդյունավետ և իմ վերադասը ցածր միավորներ կդնի, ես օրենքի ուժով դուրս կգամ աշխատանքից։ Իսկ հիմա ես կշարունակեմ, չեմ շարունակի, ինչ կանեմ, հարգելի գործընկերներ, ես պատրաստ եմ ծառայելու իմ երկրին։ Քաղաքացիական ծառայողը պետք է ծառայի երկրի շահերին, ոչ թե քաղաքական ուժերին։ Մինչ Մարզպետանում սպասում են առաջիկա կառավարության նիստին, պարզում ենք, որ սեփական կամքի համաձայն աշխատանքից ազատման դիմումներ այս պահին չկան։ Հիշեցնենք նաև, որ թվով 7-րդ մարզպետ ԲՀԿ-ական Հրանտ Մարգարյանը պաշտոնավարում է 4 ամիս, որն ամենակարճ ժամանակահատվածն էր մարզի մարզպետների գործունեության համեմատականում։ Անահիտ Կարապետյան, Մհեր Թաթևոսյան, Մոլորակ։